Պարոն Գաբրիելյան, ես ձեր մի մտքի հետ համաձայն չեմ այդքան էլ։ Նստեք, որ ասում եք ուժեղ Հայաստանը, որ գար ներողություն խնդրեր կամ պարոն Ղազարյանը միանշանակ դիվիդենտներ կշահեր, մի մասի մոտ կշահեր, բայց խնդիրն այն է, որ ընդդիմադիր դաշտը, այդ թվում խորհրդարան չանցած ուժերը, հիմա մարգինալ ուժերը, այդ թվում այս դահլիճում ներկա որոշ մարգինալ ուժեր, պարազիտանում են այս թեմայի վրա։ Ու իրանք ասում են, էլ ոնց կլինի, ոնց կարա ընդդիմությունը գա ներողություն խնդրի, օրինակ բարեվարկության խախտման համար, հո դուք բան չեք, չգիտեմ։ Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, լռություն, լռություն։ Բայց դա այն լռություն, լռություն, պարոն Սիմիդյան, լռություն, պարոն Ասլանյան, լռություն, պարոն Սիմիդյան, լռություն, պարոն Սահակյան, լռություն, պարոն Ֆարմանյան, լռություն։ Բայց դա այն ռադիկալացման շղթան է, որի մասին ես խոսում էի, որտեվ քաղաքական ուժերը իրանք ռադիկալացնում են իրանց ընտրողներին, իրանց ընտրողները մտածում են, դե էս է, ուրեմն պետք է իրան ներողություն արտահայտությանս համար հայհոյեն, հետո գալիս են դահլիճ, հասկանում են, որ սենց ապել չի կարելի, բայց արդեն վերջ։ Էլ ոնց կարող ես գաս ներողություն խնդրես, որ ձեզնից մեկը ասել է սրիկա, մի սրիկա ասել է սրիկա։ Ու տենց ռադիկալացման շղթան գնում է։ Այդպես ռադիկալացման շղթան գնում է։ Ու ես ուզում եմ մի բան նշել, հարգելի գործընկերներ։ Մենք էլ ունենք ընտրողներ, որոնք օրինակ, իհարկե մենք երբեք թույլ չենք տվել ձեզնից ոչ մեկի վիրավորել, բայց որոնք ասում են, օրինակ, ոնց եք Վարդևանյանին ընտրել ազգային ժողովի փոխնախագահ, բայց մենք գիտակցում ենք, որ ռադիկալացման շղթան պետքա կոտրել, բայց դուք դա չեք գիտակցում։ Ու վստահաբար այն մեկը, այն սուբյեկտը, որ այնտեղ նստած է, որ փախցրել տարել եք այն կողմ, բան ռազմավարական խորություն եք հաղորդել, ինքը վստահաբար չի գիտակցում, բայց ինքը կգիտակցի, ես ձեզ դա խոստանում եմ։